Ճամբարիլիս այսօր օրը սկսվում է խոհանոցից, բայց երեխաներին տարել եմ դպրոց, մոտ 5 րոպե եկել եմ տուն, փոխվեցի, տան շորեր հակա, որպեսզի ավելի ազատ լինեմ, ու հիմա առաջի բանը, որ պետք է անեմ, դա լվացք պետք է փրեմ, որպեսզի չորանա, միսը դուրս բերեցի, որպեսզի երեկոյան հաց պատրաստեմ, այդ ընթացքում ցերեկվա համար երեխաներին առանձին պետք է պատրաստեմ։ Էրիկա այսօր ոչ ինձ, ոչ մաման չթողել քնենք, ժամը 1:30-ից վեր է կացել, մինչև 4-ը ես եմ նայել, հետո մաման է, այդ մամայի սենյակ գնացինք, 2-3 ժամ չարչարվեցինք չքնել, վերջում 5:30-ն որ քնել է, մաման փոքրիկը հանգստանա Էրիկի հետ, այսօր մնաց տանը, մանկապարտեզ չեն գնացել դրա պատճառով, ես սովոր եմ հաճ քնելուն, հետո վեր կանալ գործանելուն, որովհետև միշտ այդպես է եղել իմ օրը, ուշ քնել եմ, շուտ վեր եմ կացել, հետո եկել եմ գործերը, այնպես որ իմ համար սա նորմալ է, հիմա առաջին լվացքը կփրեմ, հետո սուրճս կդնեմ, խմեմ, երբ որ գործերս կվերջացնեմ, նոր ինչ-որ մի բան կնախաճաշեմ։ Այդպես աղջիկներս, մի փոքր պատմեցի մեր օրվա մասին, աղջիկները գնացին դպրոց, Արտուրն աշխատանքի է, ես էլ տանը, դա ինձ սիրեն այս, ես անցնեմ գործի, ընթացքում նույնս կմիանամ ձեզ։ Որպեսզի գազօջախը չմիացնեմ, այսպես եմ անում, հիմա թավանդրել եմ, լավ տաքացրել եմ, սմբուկը, բանջարեղենը դրել եմ, որպեսզի խորովի, 4 կողմից խորովեմ, ու հետո արդեն կեղված զերծ կանեմ, որպեսզի չգիտեմ, կամ կպատրաստեմ խավիար, կամ էլ տաք աղցան կպատրաստեմ, տեսնեմ, որը որ մտքիս կա, սմբուկը քիչ ունեի, մի տեսակ տարակուսանքի մեջ եմ խավիար պատրաստելու համար, բայց ոչինչ, մեկ է մենք տանը, մենակ ես եմ սիրում աման ու արտուրը, երեխաները չեն ուտում, ուղղակի արդեն սմբուկը փչանում էր ավելավ այսպես, քան ճաշիկների մեջ, որտև ճաշիկները շատ ավելի դժվար են ուտում, արտուրը ընդհանրապես չի սիրում, հիմա սա խորովի, անցնեմ մնացած գործերիս աղջիկները, այստեղ էլ միստ եմ դուրս բերել, թող սա լինի, եթե համեմեցի, երեկոյան կպատրաստեմ, կթողնեմ սառնանու մոտ 2 ժամ համերն իրարով անցնեն, հետո նոր կդնեմ ջեռոց, որպեսզի պատրաստվի, իսկ եթե ոչ, եթե այստեղ պատրաստեցի ծմբուկով խավիարը, ուրեմն սպագետի եւ կպատրաստեմ, եւ մի բան էլ կմտածեմ կպատրաստեմ, իսկ կմնա կարտոֆիլի հետ ջեռոց կդնեմ, տեսնեմ ինչպես կլինի, իսկ այստեղ շատ համեղ աղցան եմ պատրաստում, սպիտակ բողկ ունեմ, բավականին մեծել եմ, հիմա տեսեք ինչ եմ անել, ուրեմն բողկը, բազուկը, բազուկը պետք է անպայման թարմ լինի, 1 բազուկ, 1 բողկ, 1 խնձոր, և 1 հատ, եթե գազարը մեծ է, 1 հատ, եթե միջին չափի է, ապա 2 հատ, որը կորեական քերիչի միջոցով անցկացնում ենք, որպեսզի այսպես թելիկա նման ստանանք, և խառնում ենք իրար, ավելացնում ենք ձիթա յուղ, սև պղպեղ, մի փոքր կիտրոնի հյութ և համեմունքներն ըստ ճաշակի, որը որ դու կցանկանաք, թթվասեր, մայոնեզ, ոչինչ չի գնում մեջը, մի փոքր թողնում ենք մարինացվի, համերն իրարով անցնեն, և վերջ, համեղ վիտամիններով հարուստ շատ համեղ աղցանը պատրաստ է լինում, փորձեք անպայման, սիրելն է, շատ համեղ է լինում, ես հենց այս սպիտակ տեսակի բողկը ձեռք եմ բերում, տանը լինում է, պատրաստում եմ, բայց ցավոք սրտի իմ երեխաները չեն ուտում, ցավոք սրտի, բայց ոչինչ, ինչպես ասում են, մենք էլ ենք մարդ, իրենք չեն ուտում, գոնե մենք ուտենք, արտերինը պետք, մամայի համար է կարևոր, մի խոսքով սիրենես, հիմա աղցանել մի կոմ դնեմ,
Միջով պատրաստել, միջով դնել մարինած ֆիսարներան, արդեն երեկոյան ճաշելու համար իսկն է լինելու։ Այսպես հիմա ընտրեմ մեծ չափի բազուկ, առաջ որը բանջարեղենը խորովում էի, դնում էի ջեռոտ, իսկ հիմա այսպես եմ պատրաստում թավայի մեջ։ Հիմա ձեզ հետ խոսեմ զրուցեմ, մոթորակիչը կմիացնեմ, որպեսզի բանջարեղենի ծուխը քաշի, թե չէ խոհանոցը ոչ այնքան մեծ է, այս ծուխ կընկնի ամբողջ տնով մեկ, կամ սովորաբար պատուհանն եմ բաց թողում, այդպես ավելի լավ է դուրս գալիս։ Ահա, սա էլ բազուկը, վերջ, հիմա սրանք արագ լվանամ ու անցնեմ պատրաստելուն։ Աղջիկներ, վերջ բանջարեղենները կտրատեցի, մի փոքր էլ սոխ եմ դրել, սոխը կարծում եմ մոռացել էի նշել, հիմա ավելացնում ձիթայող մոտ 2 ճաշիր գտել, և համեմունքներ նշճաշակի։ Ես համեմունքներից դրել եմ ուղակի սև պղպեղ, միքս սև պղպեղ, կարմիր պղպեղ, սպիտակ պղպեղի համադրությամբ, և ավելացրել եմ թարմ կանաչի, ինձ մոտ էստեղ սամիթ է, և համեմ։ Հիմա այս ամենը կխառնեմ շատ թեթև, որպեսզի այս ձողիկները չկոտրվեն, կթողնեմ մարինացվի, երեկոյան կմատուցենք։ Տեսեք, այս սպիտակը արդեն սպիտակ բողքն է։ Աղջիկներ, տեսեք, սա էլ արդեն համեմված ձևով է, մասա դնեմ սարնարան, ծածկեմ և դնեմ սարնարան, թող համեմվի, կարծում եմ երեկոյան ուղղակի իդեալական կլինի, բայց դա դուք պատկերացրեք այստեղ ինչքան վիտամիններ կան, ու սա ուտելուց կարծես ոսկի լինի, որովհետև ամբողջության վիտամինային կոմպլետ է այստեղ, որը որ մեր օրգանիզմի մեր օրերում շատ հարկավոր է։ Այս երկու աղցանը պատրաստելուց հետո հիմա սրանք արագ-արագ լվանամ, չմնյավ, որովհետև փայտից է չեմ կարող դնել, սպասք լվանալու մեքենան, հիմա արագ ուղղակի մաքրեմ ու դուրս բերեմ, որովհետև եթե մնում է, բնականաբար, եթե այդ պահին չես անում, հետո մյուս բանն ես անում, մյուս արդեն կուտակում է, իսկ ես չեմ սիրում, որ խոհանոցում ինչ-որ ավել բան է կուտակում, մանավանդ չեմ սիրում, որ այստեղ ափսեներ են լինում, շատ դեպքերում անգամ չեմ էլ սպասում, որ սպասք լվանալու մեքենայի մեջ դնեմ, մանավանդ եթե այն դեռ չեմ դասավորած լինում, ես ինքս ափսեներ ձեռքով եմ լվանում, բայց հետո գիտակցում եմ, որ այսպես ավելի շատ էկոնոմնի չի, հա, և ջուրը, և ավելի շատ այս պարագային ջուրը, ինչպես նաև հոսանքը, որովհետև դե իհարկե ափսեներ կան, որ անհրաժեշտ է տաք ջրով լվանալ, շատ յուղոտ ափսեները, իսկ ես էլ այդ պահը չեմ սիրում, սկզբում դատարկի, հետո նորից դիր, հետո օրվա վերջում լվա, եթե շատ է լինում, 2 անգամ եմ միացնում, եթե ոչ այնքան շատ են ափսենը լինում, 3 ու ժամի միացնում և գնում, քնում եմ, առավոտյանալ վեր եմ գնում ու արդեն դասավորում եմ իր տեղերում, որը որ հիմա էլ պետք է անեմ։ Աղջիկներս, բանջարեղենից արդեն կանաչ պղպաղը պատրաստ է, հիմա սա դուրս բերեմ, որպեսզի շատ չչորանա, մալոլիկներն էլ դուրս բերեմ, այսպես, և մնաց էստեղ մի լավ խորովեն, հիմա սա էլ արդեն գրեթե պատրաստ է։
վերջո որոշեցի, որ սմբուկը քիչ է լինելու, ավելի լավ է գնեմ, միևնույն ժամանակ պետք է նաև հաց գնեմ, որովհետև տանը վերջացել է, հիմա արագ-արագ նոր բացված խանութ գնամ այդտեղ, տեսնեմ գները ինչպիսին են, համեմատեմ մնացած խանութների հետ, հացը գնեմ, սմբուկը վերցնեմ ու արագ գամ տուն, քանի որ ժամանակ չունեմ, պետք է երեխաներին տանեմ պարապմունքի։ Ես գնացել էի խանութ, մեկ երկու բան պետք է գնեի, հասկացա, որ սմբուկ ավելի լավ է, նորից գնեմ, պատրաստելուց նորմալ, որովհետև որոշեցի, որ ավելի լավ է խավիարը պատրաստենք, սմբուկ գնացի, համեմ վերցրեցի նորից, և հաց, ումի մեծ բուն սպանախ եմ վերցրել, սովորաբար մեզ մոտ սպանախը միշտ լինում է կտրտաս տեսքով խանութներում, հենց մրգային բանջարեղենային խանութում լինում է, արագ-արագ գնում է։ Վիկտորիայից բերեցի անգլերենի, հիմա սպասում եմ, որ ժամը 4-ը լինի, Քրիստինաս գնա անգլերենի։ Այդ ընթացքում պետք է սպասեմ դրսում, միջև երկուսի պարապմունքներն էլ վերջանա ու գնամ տուն, որովհետև մեր գնամ տուն լինում է արդեն 4:30 ու իմաստ չունի, գնամ բարձրանամ, ժամը 5-ին էլ պետք է Քրիստինաս վերցնեմ։ Այդ իսկ պատճառով մնում եմ դրսում, ընկերուհիս կամ փոքր կզրուցենք, այդ տղան էլ է գալիս Քրիստինայի հետ անգլերենին, փոքր կզրուցենք ու կգնանք տուն։ Այսօր ինձ լավ չեմ ուզում, սիրելին այս աշկերտսել է երևում, որ լավ չեմ ուզում, չգիտեմ ինչի հետ է պայմանավորված, տան գործերեկի սովչապ արեցի, երիկներ անհանգիստ, այդիկ ինքնացրեցի ու եկա այստեղ։ Չիկնայց եկանք սրճելու, ինկերուհիս գնաց երեխայի ձեռքը լվանա, սուրճը բերեցին, հիմա կսրճենք, քիչ ժամանակ ունեմ Վիկտորիայի, հիմա կվերցնեմ, հետո հետ կգամ, կես ժամը կսպասեմ, որպեսզի Քրիստինայից վերցնեմ։ Ձկան հետ ձիթայուղ եմ ցողել, պղպեղների տեսականի եմ դրել, այսինքն սև պղպեղ, սպիտակ պղպեղ, կարմիր պղպեղ, այդպես, և աղ, հիմա սա կդնեմ աերոգրիլի մեջ, որպեսի պատրաստվի, և զուգահեռ երևիտե սպագետի կպատրաստեմ, ինձ մոտ արդեն խավիարն էլ է պատրաստ, հիմա ցույց կտամ, ես ամենը արեցի, մաման էլ դա արդեն մնացած գործողությունը ձկան ռեժիմի վրա դնեմ, այդ մենք պատրաստած խավիարն են։ Այստեղ էլ ես խորովել եմ, մաման արդեն մնացածն է արել, շատ անուշ ու համեղավորում սիրելին ես, հիմա մի հատ այսպես հավեսով դնեմ հացի վրա և ուտեմ, անցնեմ մնացած գործերից, ձուկ ենտեղ պատրաստվում է, հիմա սպագետին դնեմ, որպեսի լինի, սա ունենք, աղցան ունենք, սա հիմա ռեհանով, սոխով, համեմունքներով կհամեմեմ, կթողնեմ սառնալու, բաղը կպատրաստեմ, սա էլ միսը համեմեցի, հիմա մեկ ամբողջ օր կդնեմ սառնարան, մի լավ կմարինացվի, բաղը նոր կպատրաստեմ, ուղղակի դրել եմ սող, թեյհան, ցիտրոն, ամենը չորացրած է, հա, և սև պղպեղ, կարմիր պղպեղ, կարծում եմ միսը համեմելու համար սա ուղղակի իդեալական տարբերակ է, այլ բան պետք չի ավելացնել։ Վեկալ, էսի դիր վրեն, դիր, ակի, դիրստեղ, դիր, ակի, ակի, ապրիերիկը, վայ, մի կանդի, սպասի երորդն էլ դնենք, արի, ունո, սպասի, արի սենց դնենք, վաղ, դե դու էլ դիր, դիր, դե դիր, դե դիր, դե դիր ստեղ, դիր, դիր, ոյ, նո, այդ տղա համբերի, լսի մամանին չասում, նայ, դնում ենք վրան, դե դիր, դե հիմա դու դիր, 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 դե դիր, դե դիր, դիր, դիր ստեղ, դիր, բաղ, այս չարաչջույին բան կլինի սովորեցնել, չի ուզում, գնացինք մազերը պապան տարավ, կտրեցին վերջապես, մեզ տղա դարձավ, ների գլուխը, տերիկի մազերը հենց կտրում են, մեզ տղայա դարնում, մեջ, մեջ, պիպ, պիպ, հիմա տեսնենքը քնի, իր երեկոյան ճաշիկն էլ կերավ, հիմա մի քիչ հետո էլ կաթիկը կխմի, լողացավ, արտուրն ասում է մի լավ լացել է, միշտ տենց է, մազերը կտրում ենք, չի թողնում, լաց է լինում, այլ չէ, նայ, նայ, նեմ, ոյ, գլխիտ կխպես, էրիկ, ծանրա, մի արա,
No, ai, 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 Erico. Ah, nai. Ni mamă nici ai, nai, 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 nai. Spasi, spasi. Ana ce? Ai tra miara. Eric. Ai. Mazare e foarte an men cătrelu, miș lațel, în ci tornum, dar pocrut. Hișme mara ce am cam ies când ați ieșit mazare vor cătrein. Văd că ești gluh, iar hai de maza în ghegel. Uzmem pahem vor berea năcitani, arăt mai tântat cum der să țac nelutum. Trelem berea na, e tohaz ca să vor să țac na veli vad, a veli sa maza în nere culehtu, vel? O hajor tanka masă se ce artur ducă gânas, vărta vira hai de anhănare. O amenea în cam gânalut, e pe slațelinu. Gâni gâlhă, ce ca el e eric, no? Ari. Ari babanek. De parcă, parcă, eric, cum parcă, parcă. Na. Eric. Nai, nai, eric, eric, eric. Cucu. Well, Erico. Cucu. Nai, nai, ed, nai. Eric, lina. Oh, mi-a dat ce? Ce? Ce cal? Ach, ce cnez. Ai să rălim țara bărnvați ieri cu șaptineri, arten tesagi mără, ieri hăneri het, vaschi meci, plus tangor țăr, ihar, că mama nu-i cea te oprim, ai vor nimi, ai vor erichi het, mart ca, da, arten din țamar, amena meți o cnuțiune. Mă porțe mai ce ai zice în cneasnă, lin ce vor, hiscați ca tu vor încă hima că cânii. Բայց ինձ մոտ էլ այն վիճակն է, որ ես էլ եմ ուզում գնամ, քնեմ, հանգստանամ երեկվանից ինձ լավ չեմ զգում, երևի եղանակների հետ կապ ունի, չգիտեմ, մի տեսակ տրամադրությունս մեկ լավ է, մեկ վատ է, մեկ այնպիսի վիճակ եմ կարծես, ուր որ է հիմա կհուզվեմ, ուր որ է հիմա լաց կլինեմ, այդպիսի վիճակ եմ, որտես հուսամ շուտ կանցնի, էրի, կնգնես, նստի. Cristina Sknele, Cristina Naitarumov, Pavakani, Hethește. Erika Bnavoiceam, Shatnumane, Victoria In. Jev Hangiste, Jev Cristina I Bnavoiceam, Kcericuni, Jev Victoria In. Mi bane uzuma seha, im hetevartneit meka harcet, pe vor Ellen Janester, Hai Hamanka, Jev Jerecica, Jev Shapfumen Kairi Het. Մեր քաղաքում հիմնականում հայերը քիչ են, մոտ 5 ընտանիք, 6 ընտանիք են այստեղ, եթե ինչ-որ առիթներ է լինում, բոլորն էլ հավաքվում են, եվ թե հիմա այնպեսին է կյանքը, որ ամեն մեկն է զբաղված է իր առօրյա հոգսերով մեղադրելու էլ չի, կոնկրետ իմ այս դեպքում ես հազիվ հասցնում եմ վլոգները սիրիներս, կերադասում եմ վլոգները, չգիտեմ, երևի կյանքն է այդպես դասավորել այս պահի դրությամբ, երեխաների հետ հիմա մամաս է ստեղ, եթե Արտուրը տուն է գալիս, փորձում եմ Արտուրի հետ մի փոքր օրս անցկացնել, այդ կարճ ժամանակը, որովհետև մենք օրվա մեջ իրար շատ քիչ ենք տեսնում, ինքը Արտուրը առավոտյան 7:30-ից դուրս է գալիս տանից աշխատանքի ու գալիս է տուն մոտ 8-ին երեկոյան, միջև հաց ուտել, միջև դե արդեն բարձ է, գրեթը մենք իրար նորմալ չենք տեսնում, ու հիմա մաման էլ որ ես տեղ է, մի և նույն է, օրը ինձ չի բավականասնում սիրերին ես, հիմա արդեն երեխաների պարապունքներն են շատացել, դասերը ինչքան էլ չեն հանձնարում, ես իրենց էլ լրացուցիչ դասերն անում եմ, ինչ վերաբերում է հայ համայնքին կա, մեկ երկու անգամ է ստեղ, որ տերհովիմն է եկել է այստեղ, այդ ժամանակ ենք բոլորս հավաքվել, բայց դա երևի թե վերջի անգամ, որ ես մասնակցել եմ, եղել է Վիկտորիայով, ես դեռ նոր հղի էի, այդ ընթացքում սիրելին է, իսկ հետո արդեն ծնվեցին երեխաները, ու միայն Արտուրն էր մասնակցում, եթե ինչ-որ հավաքներ էր կազմակերպված լինում, ուշադրությունը սերիկն է, այդ տուփերը դվել եմ շատ է սիրում, բայց ծաներ եմ, մեջը լիկն է, ու մտացում եմ, որ կարող է գլխին գցել, դե արի, այս եկեք ձեզ հրաժեշտ եմ, շնորհակալ եմ, որ ինձ հետ եք, որ բաժանորդագրվում եք իմ ալիքին,
Սիրում եմ ձեզ բոլորից շատ, իմացեք, որ շատ կարևոր անկյունում իմ սրտում դուք բոլորը տեղ ունեք. Եթե դիտում եք իմ վլոգները, բայց դեռ չեք բաժանորդագրվել, բաժանորդագրվեք սեղմել զանգակի կոճակի վրա, որպեսզի բաց չթողնեք իմ նոր վլոգները. Դե ինձ աղջիկները, ձեզ լավն է, բարի գիշեր եմ բոլորի ցանկանում, որպեսզի լույսը խաղաղ բացվի, կհանդիպենք շատ շուտով, ցտեսություն. Hey!